Շատ համով է։ Թանկ չէ, ինչքանով եք գնել։ Գինը երկրորդական է։ Մի անգամ է էլի ուտում ենք լավ տեղ։ Հայաստանում եք ապրում։ Հա։ Գոհ եք, որ քաղաքացու օրը այս ֆորմատով է նշում խորոված ուտելով։ Խորոված ընդ համերգի տեղ կա, ես ընդ արդեն տեղս գրավել եմ։ Facebook էջում գցել եմ, որ այստեղ ոչ մեկը չզբաղեցնի։ Այնպես որ լավ է։ Բա ոնց էիք ուզում այ։ Պարել պարում ենք ամեն օր։ Հիմա խորոված է, սիրուն եմ ուտում։ Տեսեք, քաղաքացիներն ասում են միսը թանկ է ու ասում էին, որ այստեղ վաճառվողը 6-7 հազար դրամ արժե։ Թանկ չէ դա մեկ բաժնի համար։ Մենք կարող է թոշակառու կինը ամբողջ կյանքում չի աշխատել, թոշակը փոքր է, հիմա ընդհանրապես փոքր է, որ դուս փոքր չլիներ Հայաստանում թոշակները, եթե մարդիկ տասնյակ տարիներ չեն աշխատել։ Միակ աշխատավարձը իրանց համար այն ժամանակ ընտրություններին փող են ստացել, վերջ։ Հիմա փոքր է իրանց աշխատավարձը, հասկանում եմ բանը, թոշակը, հասկանում եմ, հա, իրանց համար թանկ է։ Երեկ ցեղասպանության օրն էր, ճիշտ եք գտնում, որ այսօր հաջորդ օրը հենց ցեղասպանության տարելիցի նմանատիպ միջոցառում է անցկացվում։ Լավ է, այսօր սուգ է, վաղը պետք է ուրախություն լինի, անպայման։ Ուրախությունը պետք է միանգամից հաջորդ օրը լինի, որ մարդիկ ցանկություն ունենան ապրելու։ Կյանքը ձև է, ուրախությունը պետք է շատ լինի, քան թե սգի օրերը։ Այս տոնը հեղափոխությանը հաջորդեց քաղաքացու օրը, հեղափոխության խոստումները կատարվել են։ Շատ բան կատարվել, շատ բան չի կատարվել։ Շատ ես գոհ եմ։ Չի կատարվել օրինակ։ Հիմա տենում եք ինչ է կատարվում աշխարհում։ Հիմա այստեղ այդ այսօր քանի հոգու տեսա իշխանական կանում նկարվում են, այն ժամանակ իշխանականին 100 200 մետր տենում էր, պետք է փախներ։ Օրինակ մոտեցել եք իրենց, ինչ որ հարց Ես հա, մերոնց նկարվեցի, նկարվեցի, կան Էին ասում զրուցեցի։ Բա հասարակ մարդ են, շատ հասարակ մարդ են։ Այդ երևի մի քիչ էլ վատ է, որ մի քիչ շատ հասարակ մարդ են հիմիկվա իշխանականները։ Պիտի ավելի մի քիչ հեռու պահեն իրենց ժողովրդից։